Կանանց իրավունքների և հնարավորությունների ընդլայնմանը, քաղաքականության մշակման և որոշումների կայացման գործընթացներում նրանց մասնակցության ակտիվացմանն են ուղղված Բայազետ կենտրոնի դասընթացները։ Գեղարքունիքի մարզի Գավառ և Սևան քաղաքներից ընտրված կանայք ծանոթանում են հանրային քաղաքականության հիմունքներին, համայնքային գործընթացներին մասնակցելու մեխանիզմներին։ Կանանց կրթվածությունը, կանանց քաղաքացիական գիտակցությունը, հանրային միջավայրի հանդեպ իրենց գիտակցության մակարդակի բարձրացումը շատ կարևոր է հետագայում լավ ճիշտ սերունդներ ու ճիշտ ղեկավարներ նաև դաստիարակելու համար։ Ուստի ցանկացած ծրագիր, որը որ կաջակցի կանանց քաղաքական, քաղաքացիական, հասարակական գիտակցության բարձրացմանը, վստահաբար մեր ապագայի վրա ներդրում կարող ենք համարել։ Դասընթացների ընթացքում մեր մասնակիցները հնարավորություն ունեցան ծանոթանալ տեղական ինքնակառավարման համակարգին, ձեռք բերեցին հաղորդակցության և բանակցային հմտություններ, ինչպես նաև ծանոթացան հանրային քաղաքականության մշակման գործընթացին։ Դասընթացներին ներգրավված կանայք սկսել են ավելի կարևորել համայնքային կյանքին իրենց մասնակցության անհրաժեշտությունը, վստահ են, կարող են օգտակար լինել իրենց գործունեությամբ և մասնագիտական կարողություններով։ Ծրագիրը ինձ տվեց, որ կանայք իրավունքների պաշտպանությունը և տեղեկատվությունը մեծ ազդեցություն ունի համայնքի կյանքում, բիզնեսի և ընդհանուր առաջադիմության համար։ Մենք կարող ենք մեր աջակցությունն ու ներգրավվածությունը ունենալ համայնքի զարգացման համար։ Դասընթացների մասնակիցները համապատասխան փորձագետի հետ նաև քաղաքականության փաստաթղթի մշակման հիմնական ուղղություններն են նախանշում։ Այս փաստաթուղթն ուղղված է լինելու կանանց իրավունքների պաշտպանությանը։ Կանանց ուսուցումն իրականացվում է Լիբերալ քաղաքականության ինստիտուտի «Հզորացնելով կանանց իրավունքների պաշտպաններին Հայաստանում» ծրագրով Հայաստանում Նիդեռլանդների դեսպանության աջակցությամբ։ Անահիտ Կարյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։